Եկերեն ջուղը տեղանեն անում իր տեղից։ Ջուղի 70% ուղերը առել են իրանք կոպեկներով։ Հիմա 30%-ը սպնացել են, այն 30%-ի ծերից էլ շանտաժով են ուզում վերցնել։ Գերակաշա են սարքե, որ իրավունք չունեն։ Ջուղը գերակաշա ոչ կարալնի։ Տնամերձերը մտցրեն գերակաշայի մեջ։ Ուզում են խլեն ժողովրդի ծերից այդ 30%-ին։ 70-ը ծախեր են, 30-ն ամաց է, 30-ն էլ ուզում են խլեն ծերից։ Հիմա մենք եկել ենք ստեղ, իսկ կառավարությունից պահանջ ենք, որ մարդ ուղարկենք, հա, իսկական մարդ, ժողովրդական մարդ, որ ժողովրդին տեր կանի։ Կա տանենք ցույց տանք այդ ուղերը, որ դեին գերակաշա մտցրել, ինչի համար են մտցրել, գրել են անպիտանի հողեր, անպիտանի իրանք է, որ գրել են դա։ Այդ ուղերը մեր այդ ջուղը դարերով 500-600 տնտեսություն ունեցել, ապրել են այդ ուղերով, հիմա մնացել են 150 տնտեսություն, կայքայվեք մնացել են։ Հիմա ստրանց գործողությունից հետո իրեն էլ կայքայվեք վերանա։ Հիմա պետք է ջուղ սարքեն, թե ջուղը քանդեն։ Տարբերությունը որն է հիմա, որ սրանցից վերցնում են հողը, մեզնից վերցնում են հողը, մեր սեփականությունը։ 800 թվականներից այդ հողը մերն է եղել, իմ պապերին է եղել, սենց փոխվելով անուններով, ծերուններով եկի ասել եմ մեզ։ Էդի ոնց եղա, որ սովետական միության փլուզումից հետո եղել։ 800 թվականներին իմ պապերը տեղ այդ հողը մշակել են։ 10 կիլոմետր, 10-12 կիլոմետր հեռավորության վրա է իրանց ճոպանուղին և այդ հողերը։ Իսկ տնամերձ, զողամաս, դու հասկանում ես ինչա, չէ՞։ Տնամերձ, այսինքն տան մերձակա տարածներում, եթե տան մերձակա տարածքում դու շինարություն ես անում, ճոպանուղ ես կառուցում, բայց այդ ճյուղը տեղ ո՞նց է մնում, այդ ճոպանուղին այդ ճյուղը ո՞նց է անցնում, լայնս բացատրել։ Ինչի՞ չեն գալիս մեկնում մեկը, թող իրանցից մեկնում մեկը գա, տեսնել է, եթե դա իրականության մեջ է, հա՞, խնդրեմ, մենա հուսարով ճանապարհ են անցկացնում, բացատրում են մարդին, որ ճանապարհ անցնում ասենց քու հողի մչով, այդ մարդը ինչ պետք է անի, ուզի չուզի պետք է տա այդ հողը։ Իսկ հիմա ինչն են մեզի բացատրում, ճոպանուղին ո՞նց է անցնում, 10 կիլոմետր մեզնից հեռու է այդ շինարությունը, այդ հողերը տանում են մեզանից, ախպերս, ճյուղացին, այդտեղ ոչ կա արտադրական ոչ հիմնարկություն, ոչ ձավոտ, ոչ ինչով ապրելու, այս մարդիկ մենք ինչով ենք ապրելու։ Եթե դու իմ երեխին սոված ես թողում, դու իմ համար ով ես, ինչ կառավարության մասին ա խոսքը, ինչ իշխանություն, ինչ բան։